القصة هي قصة تاريخية سياسية. Այդ միջորդի ժամ 4-ն է Future-ը ներգրավեցենք հայերեն լուրերով հաղորդումը, գսկսենք խորաքերներով։ Օգոստոս 29-ի շարժումը կքննադատի աղբերու արձով գարավադության ծրագիրը։ Սեուդական Արաբիո մեջ գրունգի արգածին զոհերուն տիվը կբարձրանա առնվազն 107-ի։ Հաջելի չէ տեսնել, որ ռուսերը Ադրբեջանին զենք կվաճարեն, կսեն նախարարն Ալբանդյան։ Կանի մտասնյակ երդասարդներ այսօր փողոքի ցույցը գայացուցին Զեյթունաբեյի շրջանի մեջ, ուր վայելեցին գեսորվա ճաշը։ Անոնք կփողոքեն մասնավորապար հանրային սեփականությունները եւ ժողովրդին պատկանող ձովապերը սեփականաշնորելու քաղաքականության դեմ։ Փողոքարարները իրենց ճաշը իրենց հետ տարին սրճարաններու տարածք եւ հաստատեցին, որ քաղաքացիներուն սեփականությունները պետք է վերադառնան ժողովրդին։ 29 օգոստոսի շարժումը հայտարարեց, որ աղբերու հարցով գարավարության թիրքորոշումը հրավարակված էր ժողովրդային ճնշումի դակ եւ այդ թղթաձրարի լուծումին մեջ կենսոլորդի նախարար Մուհամմադ Ալ-Մաշնուի ցախողության պատճառով։ Մամլու ասուլիսի մեջ քաղաքացիական գազմագերբություններու ներգրավցուցիչները հայտարարեցին, որ գարավարության որոշումին մեջ կան դրական նշաններ, ներառյալ աղբերը իրենց սկսնական վայրերուն մեջ զդելու առաջարկը, ինչպես նաեւ փչային ցանցեն հավաքված գումարներու բաժանումը քաղաքապետություններուն։ Ձրակրին տրագան գեդերը սակայն խապելու փորձեր էին եւ սպիտակ քող, որոնք չեն գրնար ներգայացնել ընդունելի եւ երկարադեպ լուծումներ։ Մանավանդ այնինչ կվերաբերի 18 ամիս երկարող անցումային հանքրվանին, ըսին երդասարդները։ Անոնք նաեւ զգուշացուցին, որ մասնային մեջ ընդրված աղբանոցին վայրը վտանգ կբարունակե։ Մենք կմերժենք կառավարության ծրագիրը եւ կշեշտենք, որ լուծումը գանցնի հետեւյալ հանքրվաններեն։ Գենսոլորդային արդագակ դրություն հայտարարել եւ աղբերու կորձարանները փանալ նախքան անձրևի եղանակը, զդում կատարել դուներուն մեջ նվազեցնելու համար աղբի քանակը, ինչպես նաեւ գարկմը վայրեր մշակել ընդունելու համար նվազագույն աղբերը ըստ գենսոլորդային պայմաններուն, ըսին 29 օգոստոս շարժումի պատասխանատուները։ Նշենք, որ մամլո ասուլիսի ընթացքին վիճաբանություն դեղի ունեցավ գարկմը կորձիչներու եւ լրակրողներու միջև, որոն լույսին տակ ոմանք փորձեցին բռնության ենթարկել լրակրողներ։ Այս արումով լրակրողներու ագումը խստիվ դադաբարդեց նահատակած հրաբարագին մոտ տեղի ունեցածը եւ հիշեցուց, որ լրակրողները սկիզբեն ի վեր կանգնած էին ցուցարարներուն կողքին։ Առողջապահության նախարար Ուայլա Բուֆաուր հաղորդեց աղբերու հարցով գարավարության ծրագրին թեմ արձակված անփասանություններուն։ Անոր խոսքով գարկմը գողմերը սկսած են հարվածել նախարար Ակրամ Շահիբի ծրագիրը, հակառակ որ նախապես համաձայն էին այդ ծրագրի կորզացրության։ Իսկ նախին վարչապետ Ֆուադը Սենյուրա վերահաստատեց իր զորակցությունը երկրակորձության նախարար Ակրամ Շահիբի աղբերու ծրագրին։ Անոր խոսքով գարավարությունը կշարունակի աշխատել լուծում գտնելու համար Դակնաբին բոլոր շրջաններում մեջ։ Իսկ ելեմուտքի նախարար Ալի Հասան Խելիլ հայտարարեց, որ անհրաժեշտ է արագ շարժիլ եւ վերացնել ջամփաներուն վրա գուտակված աղբերը։ Նախարարին համաձայն իրենք համաձայն գտնված էին աղբերու ծրագրին, պայմանավ որ կորձաթրվին գենսոլորդային անհրաժեշտ քայլերը եւ պայմանները։ Մարունիներու կարդինալ Բշարա Ռահի Բադրյարքը մաղթեց, որ ցուցարարները չսպաղին նախարարներ դաբալելու փոքր բանջարներով, այլ գետրոնանան գլխավոր խնդիրներուն վրա։ Ռահի զորակցություն հայտնեց կենսոլորդի նախարարության արչև հացաթուլ հայտարարած երդասարդներուն, սակայն անոնց կոչուղեց իրենց բանջարները գետրոնացնել նախակայի ընդրության անհրաժեշտության վրա։ Ռահի շարնագեց իր դեսակցությունները Ալեիկավարին մեջ եւ գարեվորեց Լիբանանեան խմբավորումներուն միջև հարաբերություններու ամրապնդումը։ Փոփոխություն եւ բարեկարգում համախմբումի նախագահ երեսփոխան Միշել Աուն իր բնագարանին մեջ տեսակցեցավ Լիբանանյան ուժերգուսակցության լրատվական բաժնի պատասխանատու Մելհեմ Ռեյեշիի հետ, որ Ռաբիե կորձուղված էր գուսակցության ղեկավար Սամիր Ժաժայի հրապատվերով։ Տեսակցության ներկա գտնվեցավ նաեւ երեսփոխան Իբրահիմ Քնանը։ Իսկ այսօր գեսորին քանի մանցեր փորձեցին ներխուժել մաքսային ծառայություններու նախագահ Սամիր Դիայի Քրասենյակը Բեյրութի միջազգային օդակայանին մեջ։ Անոնք փողոքեին աբորինի միջոցներով Լիբանան փոխադրված հակուստեղենի քրավումին դեմ։ Իսկ Փանագեն Չոգատ միսկույն միջամտեց եւ ցերպակալեց երկու անձեր, մինչ ուրիշներ փախուստի դիմեցին։ Նշյալ խնդիրը ավելի ուշ քննարկվեցավ Ելևմուտքի եւ Ներքին գործոց նախարարներուն միջեւ։ Սեուդական Արաբիա իշխանությունները հայտարարեցին, որ ուխտավորության եղանակը բնականոն գերբով պիտի շարունակվի, հակառակ Մեքկայի մեջ տեղի ունեցած աղետին։
իսկ քաղաքացիներուն անվտանգության ծառայությունը հայտարարած էր, որ առնվազն 107-ի բարձրացած է Մեկկայի մզգիթին մեջ ինգած զոհերուն տիվը։ Նախանցյալ գիշեր դեղի ունեցած հսկա գրունգի փլուզումին հետևանքով։ Ըստ ծառայության վիրավորներուն տիվը հադած է 238-ի սահմանը։ Իսկ Իրանի առողջապահության նախարարությունը հայտարարեց, որ պատրաստ է շտաբ օգնություն ներկայացնելու։ Ռուսիայի իշխանությունները Գիբրոսին դեղեկացուցին, որ Սուրյո Զովեզերյան շրջաններուն մոտ առաջիկա շաբթվան ընթացքին զովային ռազմապորձեր պիտի կատարեն։ Ռոյթերսը մինչ այդ հաղորդեց, որ Ռուսիո կառավարությունը կմտադրե Սուրիական վարչակարգին հանձնել այս 22 տիպի հագաոտային պաշտպանության միջոցներ։ Միացյալ Նահանգներու ղեկավարությունը զգուշացուց, որ Սուրյո հարցերուն ռուսական միջամտությունը գրնախոչընդոտել դակնաբը լուծելու չանկերը։ Ըստ վարչակարգին, միջամտությունը գաբացուց է, որ Սուրյո ղեկավարությունը մտահոգ է երկրիգացությամբ։ Իսկ միջազգային Թաշինքին մեջ Միացյալ Նահանգներու բադվիրակ Ջոն Ալեն վերահաստատեց, որ Վաշինգտոն գուզե Սուրիական հարցը լուծել բացառապար քաղաքական միջոցներով։ Անոր խոսքով ամերիկացիները եւ իրենց թաշնակիցները գտի դարգեն Սուրյո մեջ տեղակայված ռուսական ուժերուն շարժումները։ Թուրքիո կրդապնակ Ջիզրայ քաղաքին մեջ, ուր ոստիկանությունը արգիլած է քաղաքացիներու երթևեկությունը փողոցներուն վրա, ապահովական ուժերը գադարած են կայտագղի չհայտարարություններ։ Թրքական լրատվամիջոցներու տեսակրություններուն համաձայն, ոստիկանները քյուրդերուն կսպառնան սելով, բոլորը թայեք, հայերը ցեզմով կհբարտանան։ Մինչ այդ Ֆրանսիայի արտաքին գործոստնախարարությունը որոշեց հերացնել Բոդրումի մոտ Ֆրանսիայի բադվո հյուբադոսը, կգարձվի, որ հյուբադոսը նավակներ կվաճարեր փախստականներուն։ Ունգարիո վարչապետ Վիկտոր Օրբան զորակցություն հայտնեց Սուրյո մոդագա երկիրներուն, այսինքն Լիբանանին, Թուրքիո եւ Հորդանանին 3 միլիարդ դոլարի գումար մհատկացնելու ծրագրին, որպեսզի սուրիացի քաղաքտականները մնան այդ երկիրներուն մեջ եւ Եվրոպա չքաղթեն։ Օրբանի խոսքով Եվրոպա ժամանողները պատերազմական կոդիներեն հերացած չեն, այլ հերացած են քաղաքտականներեն Սուրյո մոդագա երկիրներուն մեջ, ավելի լավ եւ արժանապատիվ կյանք ունենալու համար։ Amnesty International-ն եւ Human Rights Watch իրավապաշտպան գազմագերբությունը հայտարարեց, որ Հունգարիո ոստիկանությունը քաղաքտականներուն հետ գվարվի որպես անասուններ։ Գազմագերբությունը քաղաքնապար դեսակրեց քաղաքտականի պայմանները, ուր հազարավոր փախստականներ Գաբրին Աբրուստային Զաներ պայմաններու տակ։ Գերմանիո ոստիկանությունը մինչ այդ նշեց, որ 1600 փախստականներ վերջին ժամերուն հասած են Մյունիխ, գագնկալվի, որ այդ թիվը բարձրանա 40,000-ի։ Եգիպտոսի բանակը հայտարարեց, որ առնվազն 4 զինվորներ եւ 98 զինյալներ սպանված են Սինայի մեջ մեկ օրվան ընթացքին։ Բանակին համաձայն զինվորները սպանված են ականի մբայթումին հետևանքով, նահատակին իրավունքը կորզողության ընթացքին։ Նույն փախումներուն ընթացքին նաեւ ցերպակալված են առնվազն 23 զինյալներ։ Եգիպտոսի նախագահ Աբդել Ֆաթահ Սիսի այսօր ընդունեց վարչապետ Ահմեդ Մահլիբի հրաժարականը եւ կառավարության հանձնարարեց շարունակել աշխատանքները մինչեւ նոր կառավարության նշանակումը։ Իսկ այժմ գանցնենք զանգություններով, որոնցն է ետ ամերիկյան գոչ թատվեցնելու Ղարաբաղյան զարգացումները։ Հայաստանի արդակին կորձոց նախարարը Ռուսիո գոմե Ադրբեջանի զենք վաճարելը բնական համարեց, որով հետև ադիգա արևդուր է։ Էդուարդ Նալբանդյան բրիտանական BBC-ին դրված հարցազրույցի մեջ անդրադարձավ նաև Հայաստան-Եվրոմիություն գաբերուն և արևմուտք Ռուսիա բաջամիջոցներու թեմային։ Հայաստանի արդակին գործոց նախարար Էդուարդ Նալբանդյան BBC-ին դրված հարցազրույցի մեջ հայտարարեց, թե Հայաստանը ռազմական ոլորտի մեջ կհամակորձակցի Ռուսիո հետ եւ ասիգա նորություն չէ։ Իսկ թե Ռուսիան զենք կվաճարի Ադրբեջանին եւ այլ երկիրներուն, ապա այդ իրողությունը հավանաբար նույնպես բնական է, որովհետեւ Ռուսիան զենք արտադրող երկիր է։ Զենքի շուկային մեջ շատ աշխուժ ներկայություն ունի Սավ Նալբանդյան, միաժամանակ ավելցնելով, որ Հայաստանի համար նպաստավոր չէ նման զենքերով Ադրբեջանի հանձնումը, սակայն ի վերջո հարցը արևդուրի հարց է։ Նալբանդյանի խոսքով Հայաստանի եւ Ռուսիո հարաբերությունները ճաշնակցային են, իսկ հարաբերությունները ճաշնակցային անվանելը շատ բան կնշանակե։ BBC-ի լրակրողը փորձեց բարձել, եթե արդյոք Հայաստանի համար Եվրահամարկման ճանապարհը փակված է։ Նալբանդյան գրկնեց պաշտոնական Երևանեն հնչած դեսակետները, առաջին հերթին նշելով, որ Եվրասիական դնդեսական միության անդամակցիլը կհամապատասխանի Հայաստանի ռազմավարական շահերուն։ Անոր խոսքով Եվրոպական միության հետ Հայաստանը հարաբերությունները կզարգացնի այդքանով, որքանով Գարդոնեն Եվրասիական դնդեսական միության մեջ Հայաստանի ստանցնած բարդավորությունները։ Այն հարցումին, թե Հայաստան ինչ դիրքորոշում ունի Ուկրաինայի եւ հատկապես Խրիմի հարցով արևմուտքի կողմը ռուսյոթեմ սահմանված բաժամիջոցներուն գաբակցությամբ, Նալբանդյան պատասխանեց, Ուկրաինայի իրադարձություններուն մենք կվերաբերենք ցավով։ Ես չեմ կարծեր, թե բաժամիջոցներու ճանապարով կարելի է հարցերը լուծել։ Հարցերը պետք է լուծել երկխոսության եւ բանակցություններու միջոցով։
Ասիգա, որևէ հագամարտության եւ միջազգային ասպարեզեն ներս հարաճացած զդարացայնությունները լուծելու լավագույն ձևն է։ Վաշինգտոն գոչուղեց անհավաղ դատրեցնել լարվածությունը Ղարաբաղյան հագամարտության կոդին վրա։ Պետական քարտուղարության ներկայացուցիչ Ջոն Քիրբի հայտարարեց, որ թե ադրբեջանական, թե հայկական գողմերը ագանանետեր եւ զանրզենքեր կգործածեն սահմանին վրա, ինչ որ զոհեր եւ վնասներ կբաճարի քաղաքացիներու շարքին։ Մենք խորաբես մտահոգված ենք լարվածությամբ եւ կդադարենք ռազմական գործողությունները, որոնք ուղղված են քաղաքացիներուն դեմ։ Մենք կոչկուղենք անհաբախտ դատրեցնելու բռնությունները, ըսված է հայտարարության մեջ։ Պետական քարտուղարությունը նաև հիշեցուց, որ Հայաստանի եւ Ադրբեջանի նախագահները ունին խնդիրը խաղաղ բանակցային միջոցներով լուծելու բարդավորություն։ Քիրբին նաև նշեց, որ իրենք ընդունին սեփական աբական որոշելու հարցին մեջ Արցախի բանակցության թերի կարևորությունը։ Անսակայն վերահաստատեց, որ իրենք Լեռնային Ղարաբաղի անկախությունը չեն ճանչնար եւ գշեշտեն, որ սեպտեմբեր 13-ին դեղի ունենալիք դեղական ինքնագարավարման ընտրությունները որևէ ձևով դիտչացնեն դարածքի վերջնական ղարքավիճակին վրա։ Հայաստանի ոստիկանությունը այսօր վաղ արավոտյան բացավ Բաղրամյան Բողոդան բռնի ուժով դարածքեն հերացնելով էլեկտրագանության սակակինի թանգացման թեմ պայքարող երիտասարդներուն։ Ոստիկանությունը նաև ցերպակալեց կարգմ ցուցարարներ։ Ոչ տալանի նախաձեռնության անդամները երեք ազատության հրաբարագին վրա հրավիրած հանրահավաքին հաջորդած երթի ժամանակ շեղվելով նախաբես դրամատրված երթուղի են հասան Բաղրամյան Բողոդա, ուր արդեն իրենց կսպասեր ոստիկանական բադը։ Ոստիկանությունը 6 ժամ մինչև առավոտյան 5 ժամանակ տվավ ցուցարարներուն Բողոդան բարբելու համար, նշելով, որ թեպի Բաղրամյան Բողոդա իրականացված երթը, ինչպես նաև Բողոդային երթևեկելի հատվածի շարունակական արգելափակումը աբորինի է, որովհետև կխանգարի հանրության շահերը։ Ցուցարարները ի պատասխան շարունակաբար բնդեցին, որ Բաղրամյան Բողոդան փակված է ոստիկանության եւ ոչ թե իրենց կողմէ։ Դրված վերջնաժամկետեն գես ժամանց ոստիկանները տարածքեն հերացուցին շղթա գազմած մի քանի տասնյակ ցուցարարները։ Այս անգամ չրցան մեքենա կորձածվեցավ միայն ցույցի ավարտեն յետք փողոցը մաքրելու համար։ Հուլիսին Բաղրամյան Բողոդայի ցույցերը նախաձեռնած ոչ տալանի նախաձեռնությունը հայտարարած էր, որ իշխանությունները խափած են զիրենք։ Հայաստանի մեջ օգոստոս 1-ին վեր ուժի մեջ մտած է էլեկտրական սակակինի բարձրացման որոշումը։ Ոստիկանությունը այսօր վաղ արավոտյան դարձած հայտարարության մեջ տեղեկացուց, որ իր դված ժամկետի ավարտեն յետք ոստիկանության ներկայացուցիչը լիազոր մարմնի բանջարները հավաքի մասնակիցներուն փոխանցելու նպատակով թիմաձե հավաքի գազմագերբիչներուն, սակայն վերջիններս ոստիկանության համապատասխան գործողություններուն չեն արձականքած։ Այնուհետև ըստ հաղորդակցության ոստիկանության ներկայացուցիչը հայտարարությամբ թիմաձե հավաքի մասնակիցներուն բանջարելով գես ժամվան ընթացքին գամովին վերացնել Բաղրամյան Բողոդայի աբորինի արգելափակումը, որովհետև այլ ղեր հնարավոր չէ գանխել այլ քաղաքացիներու սահմանադրական իրավունքներու եւ հանրության շահերու անհամաչափ սահմանափակումը։ Ոստիկանությունը առաջարկած է նաեւ հավաքը շարունակել Բաղրամյան Բողոդայի ոչ երթևեկելի հատվածին մեջ կամ զայն դեղափոխել ազատության հրաբարակ, սակայն հավաքի մասնակիցները անդեսած են ոստիկանության նաեւ այս պահանջկը։ Իդես այս անդեսումին եւ ոստիկանության սահմանած ժամկետի ավարտեն յետք ոստիկանությունը ստիպված եղած է ուժով վերացնելու Բաղրամյան Բողոդայի արգելափակումը, ուր առավոտյան ժամը 6-ին բնականոն երթևեկությունը ամբողջությամբ վերականգնված էր։